Հարգելի հայրենակիցներ, ունեմ հստակ համոզմունք, որ քաղաքական գործընթացներում առանցքային դեր ունի քաղաքական պատասխանատվություն կրելու մշակույթը։ Անցած կիրակի Գյումրի քաղաքում իմ մասնակցությամբ, այսպես ասած, միջադեպերը համարում եմ ոչ վայել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորի վարքին։ Ազգային ժողովի падգամավորն իր առաքելությունում պարտավոր է չդրսևորել անհարկի վարքագիծ։ Ըստ այդմ բոլորիցդ հրապարակային հայցում եմ ներողություն եւ պաշտոնապես հայտարարում եմ, որ վայր եմ դնում ազգային ժողովի падգամավորի մանդատս։ Դիմումը այսօր սահմանված կարգով կհանձնեմ ազգային ժողովի աշխատակազմ։ Միաժամանակ հայտնում եմ, որ այս պահից սկսած ինքնաառաջադրվում եմ որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջիկա վարչության ընտրություններում վարչության անդամի թեկնածու քանզի ինձ համար միանշանակ է, որ մեր կուսակցությունը ունի լրջագույն առողջացման եւ կերպարանափոխման կարիք։ Ինչպես Սևակն է ասում, հանուն վաղվա ճշմարտության թող որ լինեմ այսօր սխալ։ Եղեք զգոն, սառնասիրտ, հավասարակշիռ, ուժեղ, տոկուն, շնորհակալություն ուշադրության համար հարգանքով ազգային ժողովի падգամավոր Վիլեն Գաբրիելյան։ Հիշեցնենք, որ Վիլեն Գաբրիելյանը կիրակի օրը անվայելուչ պահվածք էր դրսևորել Եվրոմեդիա 24 միջազգային հեռուստաընկերության լրագրող Կորյուն Սիմոնյանի նկատմամբ։ Ինչպես նաև հիշեցնենք, որ Վիլեն Գաբրիելյանին ազգային ժողովում կփոխարինի Արշակ Օրդուխանյանը։ Ամերիկացի գիտնականները սկսել են ապաստան փնտրել արտասահմանյան ինստիտուտներում, գրում է Financial Times-ը։ Ուղեղների արտահոսքը սկսվել է համալսարանների նկատմամբ Դոնալդ Թրամփի քաղաքականության պատճառով։ Թրամփի վարչակազմը դադարեցրել է որոշ համալսարանների ֆինանսավորումը։ ԱՄՆ-ում սառեցված են հսկայական թվով ծրագրեր, դասընթացներ, դրամաշնորհներ եւ տրանշներ։ Ամերիկյան հաստատություններին արդեն դադարեցվել է $1 միլիարդ ֆինանսավորումը եւ սառեցվել է ավելի քան $40 միլիարդ։ Հատկապես տուժել են Ելիի եւ Կոլումբիայի համալսարանները, քանի որ բացի աշխատավարձից գիտնականներին անհրաժեշտ է նաև ֆինանսավորում իրենց աշխատանքի համար սարքավորումներ եւ նյութեր ձեռք բերելու համար, նրանք սկսել են աշխատանքի նոր վայրեր փնտրել։ Այսպես Օքսֆորդի համալսարանը հայտարարել է, որ ավելի քան 20 հարցում է ստացել ամերիկացի գիտնականներից աշխատանքի համար։ Շվեդական հետազոտական համալսարանը նույնպես առաջարկել է աջակցել իրենց ամերիկացի գործընկերներին։ Կանադացի առաջատար հետազոտողները առաջարկել են, որ Կանադան կարող է հիանալի տուն լինել այնպիսի տաղանդների համար, ովքեր ձգտում են աշխարհը ավելի լավը դարձնել գիտական հայտնագործությունների միջոցով։ Բրյուսելի համալսարանը նաև ստեղծել է կայք եւ կոնտակտային կենտրոն ռիսկի տակ գտնվող ականավոր հետազոտողների համար։ Ապրիլի 1-ի գիշերը Ռուսաստանի եւ Ուկրաինայի զինված ուժերը անօդաչու թռչող սարքերի միջոցով ոչ մի հարված չեն հասցրել միմյանց թիրախներին։ Սա շատ ամիսների ընթացքում առաջին խաղաղ գիշերն էր, հայտնել է Ուկրաինայի ապատեղեկատվության հակազդման կենտրոնի ղեկավար Անդրեյ Կովալենկոն։ Հարվածային ԱԹՍ-ներ չեն եղել, հետևում ենք, առայժմ դա ոչինչ չի նշանակում, գրել է Կովալենկոն։ ԱՄՆ կառավարության արդյունավետության դեպարտամենտը կարողացել է վերականգնել նախկինում ԱՄՆ Խաղաղության ինստիտուտի կողմից ջնջված տվյալները։ Այս մասին X սոցիալական ցանցում խոսել է գերատեսչության ղեկավար Իլոն Մասկը։ Ցանկացած պետական գործակալություն ամենայն հավանականությամբ իր անվան հակառակ գործառույթն է իրականացնում։ Նրանք Խաղաղության ինստիտուտը ջնջել են 1 տերաբայթ տվյալներ թաքցնելու իրենց հանցագործությունները, բայց նրանք չեն հասկանում տեխնոլոգիան, ուստի մենք վերականգնել ենք ամեն ինչ, գրել է նա։ Արեգակի վրա տեղի ունեցել նախավերջին դասի ուժգին բռնկում։ Այս մասին հայտնում է TASS-ը։ Ապրիլի 1-ին Երևանի ժամանակով ժամը 10:46-ին 16 րոպե տևողությամբ M5.6 բռնկում է գրանցվել արևային բծերի 4046 խմբում ռենտգենյան ճառագայթների տիրույթում գործակալությանը հայտնել են հաստատությունից։ Մարտի 31-ին Արեգակի վրա արձանագրվել է նախավերջին M դասի 5 հզոր բռնկում։ Ըստ IPG-ի M1.4 դասի առաջին բռնկումը տեղի ունեցել մարտի 31-ին Երևանի ժամանակով 01:38-ին։ Դրա տևողությունը 33 րոպե է եղել։ Ավելի ուշ գիտնականները գրանցել են եւս 4 բռնկում՝ M1.4, M1.5, M1.6 եւ M1.9։ Բաքվում շարունակվում է Ռուբեն Վարդանյանի դեմ հարուցված շինծու գործերով հերթական դատական նիստը։ Նախորդ նիստը տեղի էր ունեցել մարտի 18-ին, որի ընթացքում 10-ից ավելի տուժողներ էին ցուցմունք տվել։ Հիշեցնենք, որ Արցախի ղեկավարների ու այլ պաշտոնյաների ընդհանուր 15 անձի նկատմամբ հարուցված շինծու գործերով դատական նիստը տեղի ունենալու ապրիլի 3-ին։
ԱԺ-ում անհետ կորած զինծառայողների հարազատների եւ պատգամավորների միջև վեճ է տեղի ունեցել։ Բղավոցները լսվում էին միջանցքում, որտեղ հավաքված էին լրագրողները, սակայն անվտանգության աշխատակիցները լրագրողներին թույլ չտվեցին մոտենալ սենյակին, որտեղ տեղի էր ունենում հանդիպումը։ Թեև բղավոցների ձայները լսվում էին, սակայն պարզ չէր ինչն է վեճի պատճառը։ Արա, դու էլ ես ծնող, հասկացի ծնողին, հանգստացեք, արա, ճիշտ պահեք ձեզ, լսվում էր ծնողներից մեկի ձայնը։ Ծնողներից մի քանիսը դուրս եկան նիստերի դահլիճից, բարձրացան վերև, ապա վերադարձան նիստերի դահլիճ, սակայն որևէ հարցի այդպես էլ չպատասխանեցին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Թուրքիայի նախագահի հաղորդակցության տնօրինության հաղորդագրության համաձայն հեռախոսազրույցը տեղի է ունեցել Ֆրանսիայի ղեկավարի նախաձեռնությամբ։ Մակրոնը շնորհավորել է Էրդողանին Ռամադանի տոնի կապակցությամբ եւ հաջողություն հաղթել իսլամական աշխարհին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կիրակի երեկոյան Վաշինգտոն վերադառնալիս անդրադարձել է ռուս-ուկրաինական հակամարտությանը։ Նա դժգոհել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի գործողություններից, սակայն խոսել է ավելի մեղմ տոնով, քան նախկինում։ Ես չեմ կարծում, որ Պուտինը կխախտի իր խոսքը, ասել է նա։ Ես նրան վաղուց եմ ճանաչում, մենք միշտ լավ հարաբերություններ ենք ունեցել։ Խաղաղության շուրջ համաձայնության գնալու ժամկետների մասին Թրամփը ասել է, որ գոյություն ունի հոգեբանական վերջնաժամկետ։ Եթե կարծեմ, որ նրանք ցկցկում են, ես դժգոհ կլինեմ, հավելել է նա։ Այնուհետև Թրամփը քննադատել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն, ասելով նա փորձում է հրաժարվել հազվագյուտ հողային մետաղների գործարքից, եւ եթե նա դա անի, խնդիրներ կունենա, շատ մեծ խնդիրներ։ Թրամփի խոսքով Զելենսկին ցանկանում է վերանայել գործարքը, ավելի հուսալի անվտանգության երաշխիքներ ստանալու համար։ Նա ցանկանում է դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, բայց նա երբեք չի դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Նա դա հասկանում է, եզրափակել է նա։ Գյումրու ավականու ընտրությունների արդյունքներով անցողիկ շեմը հաղթահարած Մայր Հայաստան դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանը եւ մեր հզոր հայրենիք կուսակցության համայնքապետի թեկնածու Ռուբեն Մխիթարյանը հայտարարել են ամենաշատ ձայներ հավաքած ընդդիմության թեկնածուին Վարդան Ղուկասյանին սատարելու պատրաստակամության մասին։ Անդրանիկ Թևանյանը հայտարարել է, որ այս պահին ընդդիմադիր դաշտը պետք է համախմբվի եւ այնպես անի, որպեսզի իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չկարողանա Գյումրիում համայնքի ղեկավար ընտրել։ Մյուս ընդդիմադիր ուժերին կոչ ենք անում մտնել երկխոսության մեջ։ Մենք պատրաստ ենք դառնալ միջնորդ ու երաշխավորն այն պայմանավորվածությունների, որ կարող են ձեռք բերվել, ասել է Թևանյանը։ Իմ հզոր համայնք կուսակցության թեկնածու Ռուբեն Մխիթարյանը իր հերթին հայտարարել է, որ պատրաստ է առանց նախապայմանների, առանց որևէ պաշտոնի հավակնելու քվեարկել Հայաստանի կոմունիստական կուսակցության թեկնածու Վարդան Ղուկասյանի օգտին։ Երկուշաբթի երեկոյան խոշոր հրդեհը ոչնչացրել է 17 Տեսլա ավտոմեքենա Հռոմի արևելյան ծայրամասում գտնվող ավտոսրահում, հայտնում է իտալական գործակալությունը հղում կատարելով հրշեջ ծառայությանը։ Ըստ հայտարարության տվյալների հրդեհից ամբողջությամբ այրվել է 9 ավտոմեքենա, ևս 15-ը վնասվել է։ Հրդեհի վայրում բացի հրշեջներից աշխատել են նաև իրապապահ ծառայությունները։ Քննությունը չի բացառում ցանկացած վարկած, այդ թվում դիտավորյալ հրկիզում։ Հետաքննության ընթացքում մասնագետները պետք է ուսումնասիրեն տեսախցիկների ձայնագրությունները եւ հարցաքննեն ավտոսրահի սեփականատերերին։ Անցաչափած անհայտ անձիկ հրկիզել են Տեսլայի 12 լիցքավորման կայաններ Ֆրանսիայի հարավ-արևմուտքում գտնվող սուպերմարկետի կայանատեղիում, հայտնել է Agence France Presse, հղում կատարելով ոստիկանության աղբյուրին։ Ավտոկայանատեղիի ծածկին հայտնաբերվել է մակագրություն, որը կոչ է անում արշավ սկսել Տեսլայի դեմ։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել, սակայն դեռևս սերբակալություններ չեն կատարվել։ Ուկրաինացի բլոգեր Անատոլի Շարին պնդում է, որ Ուկրաինայում նախագահական ընտրությունները կկայանան մայիսին։ Այս մասին նա գրել է Telegram-ի իր լինքում, փոխանցում է գազետն։ Նրա խոսքով ԱՄՆ-ն Ուկրաինային առաջարկել է ընտրություններ անցկացնել այս տարվա գարնան վերջին։ Զելենսկին պետք է հեռանա Ուկրաինայի նախագահի պաշտոնից եւ իշխանափոխությունը փոխանցի Գերագույն Ռադայի խոսնակ Ռուսլան Ստեֆանչուկին, ինչպես պահանջում է երկրի օրենսդրությունը, գրել է Շարին։ Նա հավելել է, որ հանրապետությունում ևս պետք է ձևավորվի ազգային միասնության կառավարություն, որի միջոցով կընդգրկվեն բոլորին հայտնի դեմքեր։ Զելենսկու համար հիմա ամեն ինչ վատ է դասավորվում, եզրափակել է բլոգերը։
Եվրոպացի քաղաքական գործիչները, այդ թվում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Մեծ Բրիտանիայի վարչապետ Կիր Սթարմերը եւ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբը տառապում են ռուսոֆոբիայից։ Այդ մասին Տելեգրամի իր ալիքում հայտնել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Ըստ նրա, ռուսոֆոբիան հոգեկան պաթոլոգիա է, որն առաջանում է Եվրոպայի կյանքի վրա Ռուսաստանի ազդեցության երկբևեռ աֆեկտիվ ուռճացումից։ Նա նշել է, որ այս վիճակն առաջանում է երկու փուլով՝ մոլագար եւ դեպրեսիվ։ Բուժումը սիմպտոմատիկ է, լավագույն թերապևտիկ ազդեցությունը նկատվում է ուժեղ հանգստացնող միջոցների ժամանակ, ինչպիսիք են կալիբրը, օնիքսը, իսկանդերը եւ օրեշնիկ հզոր հանգստացնող դեղամիջոցների համակցված օգտագործումը, ասել է Մեդվեդևը։ Իսրայելի արտաքին գործերի նախարար Գեդեոն Սարը X-ի միկրոբլոգում անդրադարձել է ի պաշտպանություն Ստամբուլի ընդդիմադիր քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի Թուրքիայում տեղի ունեցող բողոքի ակցիաներին եւ ցույցերին։ Նա մասնավորապես նշել է, որ բոլորը տեսնում են, թե Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփը ինչպես վարվեց Պիկաչուի հետ։ Նա գրառման մեջ մասնավորապես նշել է. բոլորը տեսան նրա իրական դեմքը։ Բռնապետ Էրդողանը բացահայտեց իր հակասեմական դեմքը, ինչպես ակնհայտ երևում է այս օրերին Էրդողանը վտանգավոր է եւ տարածաշրջանի եւ իր ժողովրդի համար։ Հուսանք, որ ՆԱՏՕ-ի դաշինք երկրները դա կհասկանան հնարավորինս շուտ։ Իսրայելի արտաքին գործերի նախարարի գրառումից հետո Թուրքիայի արտաքին գերատեսչությունն է հանդես եկել գրավոր հայտարարությամբ, որտեղ նշվում է. մենք մերժում ենք Նեթանյահուի կառավարության արտաքին գործերի նախարարի լկտի ամբարտավան հայտարարությունը։ Այս անհիմն մեղադրանքները Նեթանյահուն եւ նրա համախոհների կողմից կատարած հանցագործությունները կոչկելու ջանքերի մի մասն են։ Հայտարարության մեջ նշվում է, որ այս դիրքորոշումը խորացնում է անհանգստությունն առ այն, որ Իսրայելը կարագացնի Գազայում իրագործված ցեղասպանությունը եւ կակտիվացնի իր գործունեությունը տարածաշրջանի մյուս երկրների ապակայունացնելուն ուղղված իր գործողությունները։ Նաեւ ընդգծվել է, որ Թուրքիան կշարունակի կանգնել Իսրայելի թիրախում գտնվող քաղաքացիների կողքին եւ պաշտպանել նրանց իրավունքները։ Իրար հաջորդող հայտարարություններից հետո Իսրայելի արտաքին գործերի նախարարությունն է մեջբերել Թուրքիայի ԱԳՆ-ի հայտարարությունը եւ գրել. ինչն էր անհանգստացնում Թուրքիայի ԱԳՆ-ին։ Ահա բռնապետի խոսքերը պարզաբանելու մի եղանակ։ Հստակեցրեք, որ Էրդողանը հակասեմիստ չէ, որ նա հրեական պետության հանդեպ մոլեգին ատելություն չի տածում։ Բոլորին է հայտնի, թե Էրդողանն ինչ է արել տարածաշրջանի ազգերին ու ժողովուրդներին Կիպրոսից մինչև Սիրիա։ Բոլորը տեսնում են, թե ինչ է նա անում իր ժողովրդի հետ եւ բոլորը գիտեն, թե ինչ են ուզում անել հրեական պետության հետ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդարանականները, որոնք ագրեսիվ են տրամադրված Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, ամենայն հավանականությամբ ազդեցություն են ունենում Վաշինգտոնում Ուկրաինայի հարցով բանակցությունների ձգձգման պատճառով։ Այդպես է վերլուծաբան Գլեն Հովարդը մեկնաբանել Թրամփի բարկությունը Պուտինի վրա, գրում է The Wall Street Journal։ Փորձագետի խոսքերով Կրեմլի նկատմամբ Սպիտակ տան ղեկավարի անձնական վրդովմունքն աճում է, ինչի մասին վկայում է սոցցանցում նրա վերջին գրառումներից մեկը, որում հիշատակվում է ռուսական ագրեսիան չինական էքսպանսիոնիզմի հետ մեկտեղ, որպես Գրենլանդիայում ԱՄՆ ռազմաբարական շահերի արդարացում։ Այդ արտահայտությունն անսովոր հարձակում էր Կրեմլի վրա, իր տեսակետն է հայտնում Հովարդը։ Կիևն արևմտյան երկրներից վճռական պատասխան է ակնկալում երկրի տարածքում ռազմական անօդաչու թռչող սարքերի գրեթե ամենօրյա հարձակումներին ի պատասխան, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մեր գործընկերները պետք է հասկանան, որ ռուսական այդ հարվածները ոչ միայն մեր ժողովրդի դեմ են, այլև բոլոր միջազգային դիվանագիտական ջանքերի, որոնք ուղղված են այս պատերազմի դադարեցմանը, ասել է Զելենսկին իր գիշերային տեսաուղերձում, նշելով, որ մեկ գիշերվա ընթացքում Ուկրաինայի վրա հարձակվել է 172 անօդաչու թռչող սարք։ Մենք պատրաստ ենք պատասխանի, լուրջ պատասխանի, մենք աշխատում ենք ուժեղ արձագանք ապահովելու ուղղությամբ, հատկապես Ամերիկայի, Եվրոպայի կողմից նաև բոլոր նրանց, ովքեր ապավինում են դիվանագիտությանը, հավելել է Ուկրաինայի ղեկավարը։
Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազատորեն ընտրություն կատարելու հնարավորություն ունի։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան գրառման մեջ։ Քաղաքացու ընտրությունը մեզ համար օրենք է։ Շնորհավորում եմ քաղաքացու վստահությանը արժանացած ընտրություններում հաղթած բոլոր քաղաքական ուժերին եւ թեկնածուներին։ Հետգրություն ընտրողների կամքի վրա ապօրինի ազդեցության մասին բոլոր ահազանգները պետք է մանրամասն քննվեն։ Դրանց հետագա կրկնությունը բացառելու առաջնահերթ նպատակադրմամբ գրել է վարչապետը։ Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը, թե իբր մարտի 30-ին ժամը 22:30-ից մինչև մարտի 31-ը ժամը 04:35-ը ՀՀ զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան եւ հարավարևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ չի համապատասխանում իրականությանը։ Միաժամանակ հայտնում ենք, որ մարտի 31-ին ժամը 00:50-ից սահմաններում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սյունիքի մարզի Խնածախ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տուն։ Տուժածներ չկան։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքում կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի դիրքորոշմանը համապատասխան պատրաստ է հետաքննել Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը, հիմնավորող փաստերը, դրանց ՀՀ-ին փոխանցելու պարագայում։ Միևնույն ժամանակ ադրբեջանական կողմին կոչ են կանում հետաքննել Խնածախ բնակավայրի բնակելի տան գնդակոծման փաստը եւ հանդես գալ հրապարակային պարզաբանումներով, ասված է հաղորդագրության մեջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ժամը 08:00-ի դրությամբ հրապարակել է Գյումրիում բացված 82 ընտրատեղամասերից 81-ի քվեարկության արդյունքները։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առաջատարն է 36.80% քվեներով։ Երկրորդ տեղում է Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, որի օգտին քվեարկել է ընտրողների 20.71%-ը։ Երրորդ հորիզոնականը զբաղեցնում է Մեր քաղաքը դաշինքը 15.85% ձայներով։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ջախջախիչ պարտություն է կրել Արմավիրի մարզի Փարաքար խոշորացված համայնքի ավագանու արտահերթ ընտրություններում, հավաքելով ձայների ընդամենը 31.89%-ը։ Բոլոր 16 ընտրատեղամասերում ձայների հաշվարկի ավարտից հետո ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում հրապարակած տվյալների համոզիչ հաղթանակ է տարել ընդդիմադիր Միասնություն դաշինքը, որի օգտին քվեարկել է 56.57%-ը։ Դաշինքի համապատասխան ցուցակը գլխավորող Վոլոդիա Գրիգորյանը ըստ օրենքի մեխանիկորեն կդառնա Փարաքար համայնքի ղեկավար։ Երրորդ տեղում է Ազգային առաջընթաց կուսակցությունը 7.82%-ով։ Վերջին տեղում Կայունություն կուսակցությունը 3.7%-ով։ Իրանը հողի տակ հրթիռներ է տեղակայել ԱՄՆ-ին պատասխանելու համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի սպառնալիքների ֆոնին տեղեկացրել է Tehran Times պարբերականը։ Իրանի զինված ուժերը պատրաստել են հրթիռներ, որոնք կարող են խոցել ԱՄՆ-ի հետ կապված դիրքերը Թրամփի ռազմական գործողությունների մշտական սպառնալիքների ֆոնին։ Այդ պատրաստ հրթիռների զգալի մասը տեղակայված է երկրի տարածքով մեկ սփռված ստորգետնյա օբյեկտներում, որոնք նախատեսված են օդային հարվածներին դիմակայելու համար, գրել է թերթը։ Tehran Times-ի տվյալներով իրանցիները հրաժարվել են ԱՄՆ-ի հետ բանակցություններից, հայտարարելով, որ պատրաստ են վճռական պատասխան տալ ցանկացած ագրեսիայի։ Ավելի վաղ Թրամփը հայտնել էր, որ եթե Վաշինգտոնն ու Թեհրանը համաձայնության չգան իրանական միջուկային ծրագրի շուրջ, ապա ԱՄՆ-ն հզոր ռմբակոծության կենթարկի Իրանին։ Ռուսաստանը կատեգորիկ ոչ է ասում Ուկրաինայում Կիև զենք մատակարարող երկրներից խաղաղապահների գաղափարին։ Այս մասին 10-ին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ միջազգային կազմակերպությունների դեպարտամենտի տնօրեն Կիրիլ Լագվինովը։ Ցավալի է, որ նույնիսկ վերջին տարիներին պատմությունը եվրոպացիներին ոչինչ չի սովորեցնում։ Նրանք բացարձակապես խուլ են նախազգուշացումների հանդեպ, որ այն երկրների զինվորականներին Ուկրաինա մտցնելու գաղափարը, որոնք այս
այսօր շարունակում են զենքով սնել Կիևին, կտրականապես անընդունելի է մեզ համար, ասել է դիվանագետը։ Այս համատեքստում Լոգվինը հիշեցնում է, որ հենց արևմտյան երկրների ամբարտավան չցանկությունն էր լսել մեր դիրքորոշումը, որն էապես հանգեցրեց ուկրաինական հակամարտությանը։ Մարտի 27-ին Փարիզում կայացել է կամավորների կոալիցիայի գագաթնաժողովը, որտեղ շուրջ 30 երկրների ներկայացուցիչներ քննարկել են ուկրաինական հակամարտության ավարտից հետո Կիևի անվտանգության հնարավոր երաշխիքները։ Գլխավոր թեմաներից մեկը Ուկրաինայի տարածքում ռազմական կոնտինգենտի հնարավոր տեղակայումն էր։ ԱՄՆ-ն չի մասնակցել այս գագաթնաժողովին։ Միաժամանակ ըստ մամուլի հրապարակումների որոշ երկրներ պատրաստ են մասնակցել Ուկրաինայում խաղաղապահ առաքելության միայն այն դեպքում, եթե աջակցություն ստանան Վաշինգտոնից։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ABC News-ին տված բացառիկ հարցազրույցում չի բացառել Սպիտակ տանը երրորդ ժամկետի համար առաջադրվելու հնարավորությունը։ Ներկայումս դա արգելված է ԱՄՆ սահմանադրության 22-րդ ուղղությամբ, սակայն Թրամփը նշել է, որ դրա համար կան մեթոդներ, պարզաբանելով, որ չի կատակում։ Շատ մարդիկ են ուզում, որ ես դա անեմ, բայց ես հիմնականում ասում եմ նրանց, որ մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու։ Գիտենք, դեռ շատ վաղ է վարչակազմի համար։ Ես կենտրոնացած եմ ընթացիկ պահի վրա, ասել է ԱՄՆ նախագահը։ Հարցին, թե ցանկանում է առաջադրվել երրորդ ժամկետի համար, նախագահը պատասխանել է. Ես սիրում եմ աշխատել։ Երբ ԱՄՆ նախագահին հարցրել են, թե արդյոք նրան ներկայացրել են ծրագրեր, որոնք հնարավորություն կտային առաջադրել երրորդ ժամկետի համար, Թրամփն ասել է. մեթոդներ կան, որոնց օգնությամբ դա հնարավոր է։ ABC News-ի թղթակիցը հարցրել է հնարավոր սցենարի մասին, որի դեպքում փոխնախագահ Վենսը կառաջադրվի այդ պաշտոնում, իսկ հետո այն կփոխանցվի Թրամփին։ Թրամփը պատասխանել է, որ դա մեթոդներից մեկն է, բայց կան ուրիշները, հավելել է նա։ Ուրիշ մեթոդ ներկայացնելու խնդրանքին Թրամփը պարզապես պատասխանել է ոչ։ Ինչպես նշում է լրատվամիջոցը, սահմանադրության մեջ երկու ժամկետի սահմանափակման, չեղարկման ուղումներ մտցնելը չափազանց բարդ է։ Դրա համար կպահանջվի նաև կոնգրեսի ձայների 2/3 կամ նախագահների 2/3 համաձայնությունը ուղումներ մտցնելու համար սահմանադրական ժողով գումարելու մասին։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը աջակցել է Կանադային Դոնալդ Թրամփի հետ առճակատման հարցում մաքսային սակագների եւ այլ հայտարարությունների ֆոնին։ Այս երկիրը պետք է դառնա ԱՄՆ նոր նահանգ, այս մասին հաղորդում է Bloomberg-ը։ Կանադան հպարտ անկախ երկիր է, մենք ձեր կողքին ենք, ասել է Շոլցը արարողության ժամանակ։ Ավելի լայն անհամաձայնություն հայտնելով ԱՄՆ քաղաքականության հետ, Շոլցը քննադատել է այն սակագները, որոնք Թրամփի վարչակազմը նախատեսում է սահմանել Եվրոպայի դեմ։ Նման քայլերը կհանգեցնեն պատասխան միջոցների եւ կվատարեցնեն երկու կողմերի վիճակը։ Դրա համար ես ԱՄՆ-ին ասում եմ, համագործակցությունը մնում է Եվրոպայի նպատակը, բայց եթե ԱՄՆ-ն մեզ ընտրություն չթողնի, մենք որպես Եվրամիություն կարձագանքենք որպես մեկ ամբողջություն, ընդգծել է Գերմանիայի կանցլերը։ Մյանմարի վարչապետ Մին Աուն Հլյանը երկրաշարժի հետևանքով համազգային սուգ է հայտարարել։ Այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Մարդկային զոհերի եւ ավերվածությունների համար կարեկցանքից ելնելով 31/03/2025 թվականից մինչև 06/04/2025 թվականը 7-նորյա սգո օրեր են հայտարարվել համապետական մակարդակով։ Այս օրերին պետական դրոշը պետք է ծածանվի, ասված է հայտարարության մեջ։ Մարտի 28-ին Մյանմարում տեղի են ունեցել մի քանի հզոր երկրաշարժներ, որոնցից յուրաքանչյուրը 7.7 մագնիտուդ հզորությամբ։ Հետցնցումներ են զգացվել Թայլանդում, Չինաստանում եւ Վիետնամում։ Մյանմարում մի քանի շենք է վնասվել, բազմաթիվ մարդիկ են հոսպիտալացվել։ Ստորգետնյա ցնցումների պատճառով փլուզվել է Իրավադի գետի վրայով անցնող կամուրջը եւ մասամբ ավերվել է պատմական Մանդալայի պալատը։ Իշխանությունները արտակարգ դրություն են հայտարարել։ Բալթյան երկրների պաշտպանության նախարարները նախազգուշացրել են, որ Ուկրաինայում հրադադարը զգալիորեն կմեծացնի իրենց տարածաշրջանի անվտանգության սպառնալիքները, գրում է Financial Times-ը։ ՍԼՄ-ի Էստոնիան, Լիտվան եւ Լատվիան մտահոգված են, որ Մոսկվան կանգ չի առնի Ուկրաինայում, եթե Թրամփի վարչակազմը ստորագրի հրադադարի մասին համաձայնագիր։ Մերձբալթյան երկրները նշում են, որ Կրեմլն արդեն նախազգուշացրել է ռազմական արտադրություններ ավելացնելու եւ իրենց սահմանների
տարիների երկայնքով լրացուցիչ զորքեր տեղակայելու ծրագրերը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ երբ պատերազմն Ուկրաինայում ավարտվի, Ռուսաստանը շատ արագ կվերաբաշխի իր ուժերը։ Դա նաև նշանակում է, որ սպառնալիքի մակարդակը զգալիորեն կբարձրանա։ Financial Times-ին ասել է Էստոնիայի պաշտպանության նախարարը։ Իր հերթին նրա լիտվացի գործընկեր Դովիլե Շակալենեն նման հայտարարություն է արել Միացյալ Թագավորությունում այս շաբաթվա սկզբին։ Եկեք ինքներս մեզ չխաբենք, թե Ռուսաստանը պատրաստվում է վերջացնել Ուկրաինայի հետ։ Ռուսաստանը հրադադարից հետո այն ժամանակն օգտագործում է իր ռազմական ներուժը մեծացնելու համար։ Նրանք արդեն ունեն հսկայական մարտունակ եւ պատրաստված բանակ, որը պատրաստվում է ավելի մեծանալ, ասել է նա։ Ռազմական գործողությունների դադարեցումը Ռուսաստանին հնարավորություն կտա կառուցել 1.5 միլիոնանոց բանակ եւ բոլորովին նոր բանակային կորպուս ստեղծել հյուսիսում, կրկնապատկելով Ֆինլանդիայի եւ Բալթյան երկրների մոտ իր զորքերի թիվը, կարծում են նրանք։ Պևկուրը նշում է, որ ներկայումս Ուկրաինայում գտնվող 600,000 ռուսաստանցի զինծառայողներից 300,000-ը հավանաբար կվերատեղակայվեն։ Ուկրաինան չպետք է մտածի ընտրությունների մասին, քանի դեռ չի ավարտվել Ռուսաստանի հետ հակամարտությունը։ Ուկրաինայի զինված ուժերի նախկին գլխավոր հրամանատարն ու Մեծ Բրիտանիայում հանրապետության դեսպանն այս մասին հայտարարել են ի պատասխան ընտրություններին իր մասնակցության մասին հարցին, գրում է RBE Ուկրաինան։ Իմ պատասխանն այս հարցում չի փոխվել, մինչ պատերազմը շարունակվում է, մենք բոլորս պետք է աշխատենք պահպանել երկիրը եւ չմտածենք ընտրությունների մասին։ Ես չեմ մեկնաբանում տարբեր ասեկոսներ, ասել է Զալուժնին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու պաշտոնավարման ժամկետն ավարտվում է 2024 թվականի մայիսի 20-ին։ Անցյալ տարվա ընտրությունները չեղարկվել են Ուկրաինայում ռազմական դրության եւ համընդհանուր մոբիլիզացիայի պատճառով։ ՀՀ նախկին մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը գնահատել է Գյումրիում եւ Փարաքարում տեղի ունեցած ավականու ընտրությունների արդյունքները, նշելով, որ դրանք արտացոլում են հասարակության իրավական վերաբերմունքը Հայաստանի քաղաքական իշխանության նկատմամբ։ Այս ընտրությունները պարզ ցույց են տալիս, որ ավականու ընտրությունները միայն համայնքային չեն, այն դարձել են ազգային արժեքների ու պետականության պահպանման պայքար, գրել է Թաթոյանը։ Թաթոյանը անդրադարձել է Գյումրիի նախընտրական պայքարին, խստորեն քննադատելով իշխող ուժերի ներկայացուցիչների հայտարարությունները։ Արցախն արատավորել է մեր հերոսների նվիրական պայքարն ու սխրանքները ոտնտակ տալը դարձավ քարոզարշավի առանցքային հարցերից մեկը, բայց գյումրեցիների արժանապատիվ հակազդեցության շնորհիվ այս մտածողությունը չընդունվեց, նշել է Թաթոյանը։ Թաթոյանը իշխանություններին մեղադրել է հասարակության մեջ ատելության սերմանելու համար։ ԿՊ իշխանությունն իր դիրքերն ամրապնդում է պառակտման, մարդկանց իրար դեմ հանելու եւ քաոսի միջոցով։ Արժանապատվությունը վիրավորելը, մարդուն հրապարակային ստորացնելը նրանց գործելավոճի մասին է, գրել է նա։ Թաթոյանը կարծում է, որ Գյումրիի եւ Փարաքարի ընտրությունները հստակ ազդակ էին իշխանություններին։ Հայ ժողովուրդը շարունակում է պայքարել ազգային արժեքների համերաշխության եւ ինքնության պահպանման համար։ Սա է այսօրվա պայքարի առանցքը, եզրափակել է Արման Թաթոյանը։ Իսկ այժմ եղանակի մասին Երևանում ապրիլի 1-ից 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ապրիլի 2-ի 3-ին օրվա ընթացքում սպասվում է կարճատև անձրև, 6-ի գիշերը նաև ամպրոպ։ Մարզերում ապրիլի 1-ից 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ապրիլի 2-ին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև, ապրիլի 3-ին նաև ամպրոպ։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 1-ից 3-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 2-ին նույնքանով կնվազի։